Արևցեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի Սև Ավերակ ամրոցը կվերականգնվի։ Քյաղարքունիքի մարզներ խուժած ադրբեջանական զինյալ ուժերը կառուցած են ապաստարաններ Արման Թաթոյան։ Ռուսաստանեն Երևան տեղափոխված է 10 տոննա հումանիտար օգնություն Արցախի ղարիքավոր բնակիչներու համար։ Հարցազրույց Բերլինի ազատ համալսարանի դոկտոր ցեղասպանակետ Ժիրայր Քոչարյանի հետ։ Սուրիայի մեջ նոր սահմանադրությունը ստեղծելու վերաբերյալ պայմանավորվածություն։ Արևմտյան Հայաստանի մեջ գրունկները կգաղթեն դակ վայրեր։ Լավրովի ադրբեջանական հաղթանակի էմիսարը։ Երվանդ Քոչարի թանգարանին մեջ կբացվի հայ ցուցազնավեպի Քոչարյան պատկերապատումը ցուցահանդեսը։ Արևմտյան Հայաստանի Ուրֆանահանգի Սև Ավերակ Քավարի քաղաքապետ Այշե Չակմաքի նախաձեռնությամբ համանուն պատմական ամրոցի վերականգնման համար միջոցներու հատկացման խնդրանք թիմումը ընդունված է։ Ինչպես նշած է Այշե Չակմաքը, մենք հանդիպած ենք պատմական Սև Ավերակ ամրոցի վերականգնման աշխատանքներու և ամրոցի շրջակայքին գտնվող բնակելի դուներու օդարման հարցերու քննարկման շուրջ։ Մեր բանակցություններն ու նախաձեռնությունները կար ժամանակվա մեջ իրենց բդուղները դվին։ Հատկացված է 3,200,000 լիրա բյուջե, մենք ստորագրած ենք համաձայնություն, որու հիման վրա հատկացված բյուջեով հրադաբ միջամտություն պահանջվող տարածքներուն մեջ կգադարվին հիմնական և մասնագի վերականգնման աշխատանքներ։ Մեր քաղաքին ու հայրենագիտներուն գմախտեմ հաջողություն, ձրակրի շրջանակներուն գիրականացվին ամրոցի վերանորոգումը, իր մեծ կտապված քարերով ինչպես նաև մասնագի վերականգնման և լուսավորման աշխատանքներ։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքներու պաշտպան Արման Թաթոյանը ահազանգելով ադրբեջանական զինված ուժերու քաղաքունիք ներխուժելու մասին ընդգծել է, որ ադրբեջանցիներու աշխուժությունը վերջին շրջանին շեշտագի մեծացած է։ Ավելին կշարունակեն նոր ճանապարհներ կառուցել, թիրքերու զինծառայողներու քանակն ու սպառազինությունը ավել ցուցած են։ Անընդհատ թիրքային ամրացման և ինժեներական աշխատանքներ կկատարեն, նշած է Թաթոյանը։ Մարդու իրավունքներու պաշտպանը հայտնած է, անոնք ֆիզիկապես ներկայ են այն հողատարածքներուն վրա, որոնք կպատկանին Հայաստանի Հանրապետության քաղաքացիներուն, օրինակ փաստաթուղթերով հաստատված իրավունքներով։ Ադրբեջանական զինված ուժերու ներկայությունը Հայաստանի Հանրապետության գյուղերու հարևանությամբ ու այն Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքին բացահայտ հանցավոր բնույթի է, այն ինքնին կոտնահարե գյուղերու բնակիչներու կյանքի ու անվտանգ ապրելու, սեփականության, ընտանիքի եկամուտը վաստակելու և այլ կենսական իրավունքներ։ Ռուսաստանի օդաձևերական ուժերուն պատկանող Իլ-76MT օդանավերով Երևան հասած է հերթական հումանիտար փերը, նախատեսված Արցախի մեջ բնակվող բազմազավակ և տեղահանված ընտանիքներու համար։ Այս մասին հայտնած է Ռուսաստանի Թաշնության Պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը։ Հումանիտար օգնությունը հավաքված է բարեկորձական գազմագերբություններու կողմէ և Հայաստան ուղարկված է Մոսկվայի մարզին մեջ գտնվող Չգալովսկի օդագայանեն։ Ներգաբահին գիրականացվի հումանիտար օգնության բեռնումը պաշտպանության նախարարության փոխադրամիջոցներով Ստեփանագերդ տեղափոխելու համար, ասաց Ռուսաստանի Թաշնության օդաձևերական ուժերու ներկայացուցիչ Սեմյոն Բլեսը։ Նշված է, որ հումանիտար ուղեփերը օգնություն կնախատեսեն նաև առանցի շրջաններու գրթական հաստատություններու համար, որոնք ամենաշատ վերականգնման կարիքն ունին։ Western Armenia TV-ի եթերի հյուրներ Բերլինի ազատ համալսարանի դոկտոր ցեղասպանակետ Ժիրայր Քոչարյանը։ Զրույցի ընթացքին Ժիրայր Քոչարյանը ներկայացուց իր գերմանացի ցեղասպանակետ, իրավաբաշտպան, տեսահովմանի հայերու թեմիրակորձված ցեղասպանությունը լուսափանող աշխատանքները։ Անդրադարձավ 90-ականներեն մինչև այսօր Հայաստան գադարած այցերը, ինչպես նաև բարոնուհի Քերոլայն Քոքսի հետ ունեցած համագործակցության մասին։ Ժիրայր Քոչարյանի հետ կայանալիք հաջորդ հանդիպմանը կխոսինք Արևմտյան Հայաստանի և Գերմանիայի մեջ բնակվող դարակիր հայությանը վերաբերող հարցերը։ Սուրիայի մեջ մագի հադուկ ներկայացուցիչ Գեյր Բեդերսենը հայտարարած է, որ Սուրիայի կառավարության և ընդդիմության ներկայացուցիչներ են ձևավորված սահմանադրական կոմիտեն, համացայն է սկսելու նոր սահմանադրության մշակման գործընթացը։ Սուրիայի կառավարության ընդդիմության և հասարակական կազմակերպություններու 45 ներկայացուցիչները փակացած Սուրիայի սահմանադրական կոմիտեն հանդիպած է Մագի Ժնևյան Քրասենյակը։ Կոմիտեի անդամ ընդդիմադիր կողմի ներկայացուցիչ Հադիալ Բահրան, ով հայտարարած էր, որ համացայնության եկած են նոր սահմանադրության նախագիծի շուրջ և այդ նախագիծը թրական զարգացում է, նշած է, որ այդ էականորեն կնպաստե նաև երկրի մեջ խաղաղության հաստատման։ Հիշեցնելով, որ պատերազմի պատճառով Սուրիայեն ավելի քան 5 միլիոն մարդ քաղտած է, Ալ-Բահրան նշած է, որ շուրջ 200,000 մարդ անհետ կորած է, և սահմանադրական նոր գործընթաց կհաջորդի արդարության և արերեսման գործընթացին։
Մոդեցող ծմերը ամեն դեղը սկալի էր ներկայությունը, ինչպես մարդը, այնպես ալ գենթանական աշխարը ներթաշնագեն պնության հետ։ Դարվայ սրճանի շարկ մթրչուններ գկաղթեն ավելի աբահով պնագավայր կտնելու։ Արևմտյան Հայաստանի Գերիկայի հացանահանգին մեջ, որտեղ բազմաթիվ թռչնադեսակներ գաբրին, սկսած է գրունկներու քաղթը։ Բնակիչները գարոդով և քարնանը ետ վերադառնալու ակնկալիքով կհետևին այս գեղեցիկ թռչուններու թռիչքին։ Սամանթահ Քավարի երկինքը չվող գրունկներու երամները դեսողական խրախճան կստեղծած են։ Սամանթահ կգտնվի գրունկներու քաղթի ճանապարհին։ Ռուսաստանի Պետական Դումայի միջազգային հարցերու հանձնաժողովի նախագահ Լեոնիդ Սլուցկին Բաքվի մուսուլմաններու առաջնորդ Ալլահ Շուքյուր Փաշազաթեի հետ հանդիպմանը փարափանած էր Ալիևին և հայտարարած, որ Ալիևը լուծեր է Արցախի հարցը։ Հանդիպումը տեղի ունեցած է հայրենական պատերազմին Ադրբեջանի հաղթանակի կապակցությամբ։ Այս տարվա ապրիլին ԵԽԽՎ-ի մեջ Ռուսաստանի Թաշնության պատվիրակության անդամները Սլուցկիի գլխավորությամբ թեմ կվիարկած են հայ ռազմակերիներ, այլքերիներ և դեղահանվածներ հարցը օրակարգ մտցնելուն։ Լավրով Նարիշկին Սլուցկի թիմը Հայաստանի թեմ Ռուսաստանի նախաձեռնած պատերազմի և հետպատերազմյա կարգավորման գործընթացին գիրականացնե Հայաստանի Հանրապետության դիվանագիտական մեկուսացման և այլ գործառույթներ, որոնց մեջ էր Արցախի հայ եկեղեցիներու յուրացման գործընթացը Մոսկվայի պատրիարքարանի կողմէ։ Կարևորելով արվեստի զորությունը և թերակադարումը ասկաբահպանման գործին, Երվանդ Քոչարի թանգարանը նախաձեռնած է հայ ցուցազնավեպի Քոչարյան պատկերապատումը ցուցահանդեսը։ Արմեն Փրեսի հաղորդմամբ ցուցահանդեսի բացման հանդիսավոր արարողությունը դեղի կունենա հոկտեմբերի 22-ին հեղինակի թանգարանը ներս։ Կներկայացվին Քոչարյան նկարազարդումները 1939 թվականին, երբ նշված էր էպոսի 1000-ամյա Հոփելյանը։ Քոչարը ստեղծած է Սասուն Ցիթավիթի նկարազարդումներու շարքը։ Նորարարական լուծումներու գիրարմամբ թանգարանին մեջ փորձած են ստանալ էպոսյան առասպելական միջավայր և փոխանցել այն հիմնական աստակները, որոնց մեներ շնչվելով Քոչարը ստեղծած է իր գրաֆիկական էջերը։ Նկարազարդումներու բնօրինակները դրամատրաձի Հայաստանի ազգային պատկերասրահը, որը շնորհիվ նաև հնարավոր դարձած է ցուցադրության կազմակերպումը։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական ֆիդան յար բարերք։ Դեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայք Էչեն։ Մնացեք խաղաղությամբ։